Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանը իր Instagram-յան էջում օրեր առաջ հրապարակել էր լուսանկարներ, որոնցից գրել էր հետևյալը. Մի քիչ թեթև հագուստ, մի զույգ բարձրակրունկ, ամեն տափակ բան դեռ հարմար չի նշանակում ու ամեն տափակ խոսք դեռ քննարկման իրավունք չի ստանում. Եվ վերջ, ուրիշ տրամադրությունդ պատրաստ է. Ու չէ, սա շվեցարիան կամ իտալյան չէ, Հայաստանն է, հետ գրություն. Հայաստանը մարդու պես է, պիտի սիրես ու խնամես, որ փոխադարձությամբ հետ սերը մի օր հետ կա։ Հայաստանը մեղավոր չի, որ հաճախ առաջին փչացնողը հենց իր ներսի մարդն է, խորը շերտերով ու ցնդելու սիրուն, դեռևս անճանաչ ու չբացահայտված գեղեցկությամբ երկիր է, միշտ զարմացնող ու հավերժ կանչող, ով ու ինչ ու ոնց ուզում է ասի։ Այսօր Նազենի Հովանեսյանը անդրադարձել է լուսանկարի մեկնաբանություններին, նա գրել էր հետևյալը. Երբեմն, երբ կարդում եմ որոշ մեկնաբանություններ, նորից ցավով հասկանում եմ, որ սարակաղց հասարակությունը մերը, թեթև թիկն տված, ոչ քիպսկեստով, ոչ գրեհիկ, ոչ մի ձևով անդուր կամ վուլգար, խազ անգամ չունեցող լուսանկարներում, ամեն մեկն իր այլանդակ պատկերացումն է փորձում զետեղել, ընդ որում կանայք, թե տղամարդիկ, ամեն ոք իր սեռակաղց երևակայությամբ, ժող, ինչ ասեմ, զբաղվեք ձեր ամուսնական բուն պարտականություններով, թե կարող եք, գուցե օգնի, գրել էր Նազենի Հովանեսյանը, առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։